Ներդրվող ծրագրեր, լիարվաներ, աստրալ մակաբույծներ։ Չնայած անձնական խնդիրների բազմազանությանը, դրանք կարելի է բաժանել երկու մասի. նրանց, ովքեր իսկապես զոհ են դառնում ցածր հաճախականության մակաբույծների, ներդրվող ծրագրերի, անեծքների, սիրո կախարդությունների, և նրանց, որոնք խուսափել են նման ազդեցություններից։ Այն մարդկանց մոտ, ովքեր վարակված են ներդրված ծրագրերով և աստրալ մակաբույծներով, ամեն ինչ գնում է դեպի վատը՝ կյանքը, առողջությունը, գործերը և անձնական հարաբերությունները, այսինքն տեղի է ունենում օրգանիզմի ամբողջական ոչնչացում, մինչև մահ կամ ինքնասպանություն։ Հաճախ մարդիկ բողոքում են էներգիայի և կյանքի ուժի բացակայությունից, այն փաստից, որ նրանք մոլորվել են։ Ինչ ձեռնարկում են, ոչինչ չի ստացվում։ Այն որոշումները, որոնք նրանք կայացնում են կյանքում, ավելի հաճախ հանգեցնում են այն արդյունքին, որին նրանք չէին սպասում։ Եվ նրանք սկսում են հավատալ, որ իրենց աչքով են տվել, բայց դա այդպես չէ։ Ախտանիշները իհարկե առաջին մոտեցումից նման են, բայց փորձը ցույց է տալիս, որ կա բավականին ճշգրիտ ցուցանիշ, թե որ խմբում եք դուք։ Եթե ունեք ներդրված ծրագրեր և աստրալ մակաբույծներ, որոնք ձեզանից կենսական էներգիա են քաշում, ապա դրա ազդեցությունը հանգեցնում է նրան, որ մարդը ստիպված է այլ խնդիրների հետ միասին հաղթահարել բազմաթիվ հիվանդություններ։ Մենք իհարկե բոլորս հիվանդ ենք կամ գրեթե բոլորը։ Վիրուսները, բակտերիաները ոչ ոք չեղյալ չի հայտարարել, բայց այս դեպքում բժիշկները չեն կարող որոշել, թե ինչով եք հիվանդ, և ոչինչ չեն գտնում։ Երբ մարդը նման ազդեցությունների տակ է, իրեն շատ վատ է զգում, ընդհանրապես ուժ չկա, անընդհատ ուզում է քնել ցանկացած վայրում, նույնիսկ կանգնած, և նույնիսկ ղեկին մարդիկ կանգնեցնում են ավտոմեքենան և քնում են 20-30 րոպե, որպեսզի գոնե ինչ-որ կերպ վերականգնեն իրենց ուժերը և չքնեն շարժման ընթացքում։ Ամբողջ մարմինը պարզապես բաժանվում է մասերի, բայց միևնույն ժամանակ բժիշկները ասում են՝ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է, թեստերը ոչինչ չեն ցույց տալիս։ Շատերի մոտ այդ ախտանիշները չկան։ Նրանք պարզապես մոլորվել են այս կյանքում և չեն գնում իրենց ճանապարհով։ Եվ երբ մարդը չի գնում իր ճանապարհով, գնում է ինքն իր դեմ, նա կորցնում է շատ էներգիա և ապարդյուն, անընդհատ լրացնում է դրա պակասը։ Նման մարդկանց օգնելը բավականին հեշտ է և բավականին դժվար է միաժամանակ։ Մենք բիոռոբոտներ չենք, ինչպես փորձում են մեզ համոզել որոշ ալիքներով։ Մարդու ծրագիրը նրա տաղանդների և սահմանափակումների հավաքածուն է։ Տաղանդը այն է, ինչում նա պետք է իրեն դրսևորի, որտեղ նրան հաջողություն է սպասվում, որպեսզի նա երջանիկ ապրի և դրա համար էներգիա է հատկացնում։ Սահմանափակումը այն է, որտեղ նա չպետք է խառնվի, քանի որ դա իրենը չէ, և այնտեղ նա կորցնում է իր էներգիան։ Բայց մենք հաճախ ապրում ենք ոչ թե հոգով, այլ մտքով, ստերեոտիպներով, որոնք խելացիորեն փոխարինում են մեզ։ Հասարակության մեջ ընդունված է այնպես, որ դուք ստիպված եք այդպես վարվել։ Օրինակ, որոշ մարդիկ հետևում են մոդային և հագնում են շորեր, որը վնաս է բերում իրեն, իրենց երեխաներին ու հասարակությանը։ Այդ վնասները և՛ ֆիզիկական, և՛ մենտալ մասում են։ Դրա հետևանքը պարտություն է ֆիզիկական և երջանկության ասպարեզում։ Դուք ապրում եք ոչ թե այն հասկացողությամբ, թե ինչն է ձեզ լավ, այլ հասարակության կարծիքով, և արդյունքում մարդը երկար տարիներ փորձում է լինել այն, ինչ իրականում չէ։ Եվ վերջում պարզվում է, որ նա կոտրված է, առանց էներգիայի է, լցված է գրգռվածությամբ և զայրույթով իր և բոլորի նկատմամբ, այն փաստից, որ նա չի կարողանում ձեռք բերել այն, ինչը հեշտությամբ ստացվում է ուրիշների մոտ։
եւ նա սկսում է մտածել, որ իրեն աչքով են տվել կամ ներ են դրել բացասական ազդեցություն, որոնք խանգարում են նրան ապրել։ Իրականում դա այդպես չէ, նա պարզապես պետք է հասկանա եւ դրսեւորի իրեն տրվածի մեջ, եւ այդ ժամանակ նա կունենա այնքան էներգիա, որքան անհրաժեշտ է։ Բոլորովին այլ բան է, երբ մարդը իրականում ներդրվող ծրագրեր կամ աստրալ մակաբույծներ ունի։ Եվ հիմա մենք կփորձենք պարզել այս հարցը։ Շատ հաճախ նման տարօրինակ երևույթ է նկատվում։ Հաջողակ, առողջ մարդը, ով երջանկություն եւ սեր է ճառագայթում, հանկարծ կտրուկ սկսում է փոխվել, վերածվելով ագրեսիվ, հակասական մարդու, ով սկսում է հիվանդանալ եւ որին հետապնդում են անհաջողությունները։ Ինչու այն պահին, երբ ամեն ինչ լավ էր, մարդու աշխարհը կտրուկ փլուզվում է, ինչը բացասաբար է անդրադառնում շրջապատի մարդկանց վրա։ Երբեմն վատ տրամադրության խնդիրները եւ հիվանդությունների պատճառները կարող են լինել ֆիզիկական մակարդակում, բայց ավելի հաճախ դրանք մետաֆիզիկական մակարդակի վրա են, քանի որ հենց մարդու ենթագիտակցությունն է թաքցնում մեր հարցերի պատասխանը։ Եվ մենք կփորձենք դա պարզել։ Եվ այսպես հայտնի է, որ մարդու մարմինը երկաստիճան է՝ ֆիզիկական եւ էներգետիկ։ Ֆիզիկականը մեր օրգանիզմն է, մեր բոլոր ներքին օրգաններով։ Էներգետիկ մարմինը գտնվում է ֆիզիկական մարմնի շուրջը, նուրբ մարմինների հավաքածու է։ Մենք արդեն խոսել ենք նուրբ մարմինների մասին։ Այդ մարմինները փոխկապակցված են միմյանց հետ։ Եթե ֆիզիկական մարմնի խախտում կա, դա ազդում է էներգետիկայի վրա եւ հակառակը։ Օրինակ, մարդը հիվանդանում է։ Հիվանդությունը ազդում է մարդու հույզերի վրա, ազդում է նրա մտքերի վրա եւ կարելի է ասել ապագա ճակատագրի վրա։ Ուստի հիվանդության պահին մարդու աուրան փոխվում է եւ առավել խոցելի մակարդակը աստրալ մակարդակն է։ Ի վերջո, մարդկային հույզերը առաջին գործոնն են, որոնք ազդում են մարդու վիճակի վրա որպես ամբողջություն։ Երբ մենք վիրավորվում ենք մեկ այլ անձից, մտովի նախատում ենք նրան եւ ինքներս մեզ, ընկնում ենք դեպրեսիայի մեջ, որն այնուհետև նեգատիվ է առաջացնում ոչ միայն տանը, այլև աշխատանքում։ Եվ այս ամենը խանգարում է մեր ինքնահաստատմանը եւ հոգեվոր զարգացմանը։ Այսինքն, մարդը մի պահ կանգ է առնում եւ չի կարողանում առաջ գնալ, եւ սա կլինի առաջին հարվածը մեր էներգետիկային։ Այնուհետև հաջորդում է երկրորդ հարվածը, ասենք խանութում երկար հերթ է, վրդովված մարդիկ միմյանց փոխանցում են բացասական հույզեր, որոնք իրենց հետքն են թողնում մարդու էներգետիկ մարմնի վրա։ Այսպիսով, մինչև անսահմանություն, մի շարք հարվածներ են հասցվում մարդու աստրալ մարմնի վրա։ Եթե մարդը խոցելի եւ զգայուն է, չի կարողանում հաղթահարել հույզերը, ամեն ինչ սրտին մոտ է ընդունում, ոչինչ չի անում արտաքին նեգատիվից պաշտպանվելու համար, այդ պահին հայտնվում են աստրալ էությունները։ Աստրալ էությունները աստրալ էակներ են, որոնք ունեն պրիմիտիվ գիտակցություն եւ չունեն ֆիզիկական մարմին։ Նրանք նման են գնդակի տեսքով էներգիայի կույտով։ Դա մի տեսակ նյութ է, որը շատ մեծ չէ, որն ունի աչք եւ կնճիտ, որը թույլ է տալիս նրան փնտրել զոհին իրեն ներխուժման համար առավել ենթակա մարդուն։ Եվ ամենակարևորը, նման էության նպատակը իրեն մարդկային էներգիայով սնուցելն է։ Նրանք նման են դիզի կամ մոծակի, որոնք ապրում են զոհի արյունով։ Էությունը աստրալ հարթության վրա շարժվելով փնտրում է մի մարդու, ով հիվանդ է, թուլացված է կամ գտնվում է ցածր վիբրացիաների վրա, որպեսզի միանա դրան եւ սնվի իր էներգիայով։ Անզգայուն մարդը կարող է նույնիսկ չզգալ, որ իրեն միացել են,
Իսկայուն մարդը զգում է այս օտար ներխուժումը։ Եվ նշան այն մասին, որ ձեզ միացել են, դա քնային կաթվածն է։ Անհնար է շարժել մարմինը, նույնիսկ արթնանալուց հետո, բացել ձեր աչքերը և ինչ-որ բան ասել, ինչ-որ տեղից անսպասելիորեն առաջացված վախի և խուճապի զգացում, ձեր ներսում հայտնված կողմնակի ձայներ, այն զգացողությունը, որ ինչ-որ մեկը նայում է ձեզ և մոտ է, չնայած շրջապատում ոչ ոք չկա։ Ձեր մոտ արթնանում է էներգիայի անկում։ Այս նշանները գրեթե 100%-ով ցույց են տալիս էներգետիկ էության ներխուժումը ձեր էներգետիկ դաշտում։ Ինչու է այս էությունը կպչում մարդուն։ Նրա նպատակը մեկն է՝ սնվել մարդկային էներգիայով։ Բայց էությունը կապված չէ յուրաքանչյուր մարդու հետ։ Նա ընտրում է հոգով և մարմնով թուլացած մարդկանց, քանի որ այդպիսի մարդիկ ի վիճակի չեն դիմադրել նրանց։ Առողջ էներգիա ունեցող ուժեղ մարդկանց էությունը չի դիպչում։ Նախ նա չի կարող թափանցել նրանց պաշտպանիչ շերտը։ Նման մարդու աուրան բավականին ուժեղ է։ Եվ երկրորդ, նա կարող է վատնել իր էներգիան փորձերի վրա, իսկ նա այդքան էներգիա չունի։ Հետևաբար նա փնտրում է նրանց, ում նա կարող է հանգիստ կպչել և երկար ժամանակ մնալ։ Ընդհանրապես էությունը հայտնվում է այնտեղ, որտեղ կա նեգատիվ։ Էության միանալը մարդուն պետք է ունենա պատճառ, օրինակ կյանքի խնդիր, որը մարդուն դուրս է մղում կյանքի հունից, բացասական մտքեր, դժգոհություններ, վեճեր, դեպրեսիա, աուրայի ծակոտիներ, որոնք պատճառվել են այլ մարդկանց կողմից։ Եվ միանալով մարդու աստրալ մարմնին, էությունը ոչ միայն խլում է նրա էներգիայի մի մասը, այլև բացասաբար է ազդում նրա մտքերի, գործողությունների և ընդհանրապես մարդու վարքի վրա։ Փոխվում է նրա ինքնազգացողությունը, բնավորությունը, մարդը դառնում է դյուրագրգիռ և զայրացած։ Դա իր հերթին շղթայական ռեակցիայի միջոցով ազդում է ուրիշների, ինչպես ընտանիքի, այնպես էլ գործընկերների և ընկերների հետ հարաբերությունների վրա։ Մարդու կյանքը, որը գտնվում է աստրալ էությունների ազդեցության տակ, վերածվում է մղձավանջի։ Ազդելով նուրբ մարմինների վրա, էությունը շատ ուժեղ ազդում է մարդու վարքի և մտքերի վրա։ Կան մի շարք նշաններ, որոնք ցույց են տալիս, որ ինչ-որ տեղ աստրալ էությունը նստած է ձեր վրա։ Այս նշանները մշտական պեսիմիզմն է, դեպրեսիան և հիասթափությունը կյանքում, ձեզ հետևող ծանր մտքեր և գլխացավ, ներքին դատարկության զգացում, ուժերի անկում, դուք չեք ուզում ինչ-որ բան անել և անընդհատ ուզում եք քնել։ Ձեզ հետապնդում են անընդհատ ձախողումները անձնական կյանքի, աշխատանքի և ուսման մեջ, կոնֆլիկտներ, վեճեր անծանոթների հետ, պարզապես փողոցում ինչ-որ բանի պատճառով։ Ձեզ հետապնդում են հաճախակի հիվանդություններ, սկսած թեթև մրսածությունից մինչև լուրջ խնդիրներով։ Սակայն բժիշկները հաճախ չեն կարողանում որոշել հիվանդության պատճառը։ Անալիզները նորմալ են և կարծես թե անառողջ լինելու օբյեկտիվ պատճառներ չկան։ Դուք անընդհատ ունենում եք մի շարք դյուրագրգիռ իրավիճակներ, որոնք ստեղծում են լարվածություն, դուրս են բերում ձեզ հավասարակշռությունից։ Դուք ոչ մի տեղ դրական բան չեք տեսնում, ձեր ճակատագիրը մշտական նեգատիվ է։ Դրանք անընդհատ բացասական հույզեր են առաջացնում մարդու մոտ, և նա դառնում է ավելի խոցելի, նրան կարող են միանալ տարբեր աստրալ էակներ և ծրագրեր։ Այս էակները կարող են մարդուն հանել հունից, խենթացնել նրան և դրդել ինքնասպանության։ Հենց նրանք են ստեղծում մարդու համար բացասական իրավիճակներ, մարդուն պարտադրում բացասական մտքեր, նրանք են ոչնչացնում մարդու հոգեբանությունը, նրանք են վնասում նրա առողջությունը, երջանկությունը և հաջողությունը։ Ինչպես են էակները միանում մարդուն։
Ինչպես է տեղի ունենում միացման գործընթացը։ Մոտենալով մարդուն, էությունը կնճիթը մտցնում է, որը ասեղի նման ծակում է մարդու թուլացված կամ առավել ևս խոցված աստրալ դաշտը և դուրս է քաշում կյանքի ուժը։ Միացման սիրված վայրերն են հոնքի միջև ընկած տարածքն է, որտեղ գտնվում է երրորդ աչքը, սրտի տարածքը, կրծքոսկրի տարածքը, ողողների տարածքը, ոտնատակը։ Չնայած իրականում էությունը կարող է խրվել ցանկացած թուլացված վայրում։ Կապված և կշտացած էությունը շարունակում է ապրել և կարող է ցմահ մնալ մարդու հետ։ Նրա նպատակն է խաթանել առողջությունը, ոչնչացնել մարդու խաղաղությունն ու գործերը։ Պարբերաբար, երբ նա կցանկանա ուտել, նա քաշում է այն մարդու էներգիան, որին միացած է։ Ինչպես հասկանալ, որ էությունը ապրում է ձեր մոտիկ մարդու կամ պարզապես ծանոթի մեջ։ Ձեր տանը քաոս է սկսում, անընդհատ վեճեր են տեղի ունենում։ Նման մարդու կողքին գտնվելը դժվար է և անհարմար։ Ընտանի կենդանիները սկսում են խուսափել այդ մարդուց։ Կարող է գալ մի տեսակ տարօրինակ հոտ, որը նախկինում չկար։ Որպեսզի կարողանաք որոշել, որ էությունը բնակություն է հաստատել ձեր ծանոթի կամ սիրելիի մեջ, փորձեք թվարկել այդպիսի մարդու վարքի նշանները օտար էակի էներգետիկ մարմին կպչելուց հետո։ Եթե ձեր կյանքում ինչ-որ սխալ է տեղի ունեցել, ապա պետք է իմանաք, թե ինչ է տեղի ունենում։ Եթե դրանք չեն համապատասխանում նրա նախկին վարքին, ապա նա վարակված է։ Նման մարդն ունի հաճախակի դեպրեսիա, չափազանց ինքնավստահություն, ոչնչով չհաստատված ամբիցիոզություն, ավելորդ էմոցիաներ, անհիմն զայրույթ, թերահավատության բարձրացում, նեղացկոտություն, կոնֆլիկտություն, սեփական մտքերի պարտադրում ուրիշներին և սեփական անձի նկատմամբ ուշադրության պահանջների մեծացում։ Թվարկած նշանները թույլ են տալիս որոշել մարդու մարմնում էության առկայությունը կամ բացակայությունը։ Ինչպես ապրել, որ էությունը չբռնենք և թույլ չտանք միանալ մեզ։ Փորձեք խուսափել բացասական միջավայրերից։ Դադարեցրեք շփումը այն մարդկանց հետ, ովքեր ունեն այդ էությունը։ Փորձեք լավատեսորեն մտածել, մտածեք միայն լավ բաների մասին, նույնիսկ ձեզ համար ամենադժվար պահերին։ Մեդիտացիա արեք, քանի որ մեդիտացիան էներգետիկ դաշտը ուժեղացնում է, որի միջոցով էությունը պարզապես չի կարողանա ներխուժել ձեր աուրան։ Փորձեք ոչ մեկի հետ կոնֆլիկտ չունենալ։ Ձեր հույզերը պահեք ձեր վերահսկողության տակ։ Թույլ մի տվեք, որ ուրիշները ձեզ բացասական մտքեր պարտադրեն։ Մեդիտացիայի ընթացքում մտավոր պաշտպանություն դրեք ձեր մարմնի շուրջը։ Ժպտացեք, սիրեք ինքներդ ձեզ և ձեզ շրջապատող աշխարհը։ Դա ամբողջովին հուսահատեցնում է էությանը, ստիպում է հեռու մնալ ձեզանից։ Մեդիտացիայի ընթացքում պատկերացրեք, որ էությունը ձեզանից շատ ավելի թույլ է, այն մարմին չունի, այն ունի թույլ մտածելակերպ, ի տարբերություն մարդու։ Լսեք երաժշտություն, լսեք այն ամենը, ինչ ձեզ դուր է գալիս, բացի ծանր ռոքից։ Էությունը սիրում է լռություն։ Թեթև հաճելի երաժշտությունը կստիպի էությանը հեռու մնալ ձեզանից։ Խուսափեք բացասական սյուժեով հեռուստատեսային հաղորդումներ և ֆիլմեր դիտելուց։ Մի լսեք և մի նայեք անմակարդակ հումորներ, որը այսով գնալով շատացնում է թշնամին։ Հիշեք, որ տարբեր ժանրի անմակարդակ հաղորդումները նայելուց ոչ միայն դուք եք իջացնում ձեր վիբրացիաները և մակարդակը, այլև ձեր երեխաները ունենում են ցածր մակարդակ։ Դա ձեզ ավելի խոցելի է դարձնում։ Եթե ուզում եք գրավել պետությունը, դաստիարակեք այդ երկրի երեխաներին ըստ ձեր նպատակի։ Էակների ազդեցությունից ազատվելու ամենաապահով միջոցը ձեր հոգևոր վիճակի բարձրացումն է։ Եթե դուք զբաղվում եք ձեր հոգևոր աճով, ինչը նշանակում է,
որ դուք բարձրացնում եք ձեր վիբրացիաները, ապա դուք բարձրանում եք ավելի բարձր և պատկերավոր ասած դառնում եք անհասանելի էակների համար։ Որքան բարձր են մարդու վիբրացիաները, այնքան նա դառնում է անխոցելի տարբեր էակների և ծրագրերի համար։ Հոգևոր աճը բաղկացած է 3 բաղադրիչներից։ Առաջինը բարոյականություն, այսինքն բարություն, մարդասիրություն և սեր։ Այսպիսով բարությունը իսկապես թույլ է տալիս մարդուն ձևավորել մաքուր մտքեր։ Այնուամենայնիվ, տարբեր հոգևոր ուսումների և շարժումների, ժողովրդական իմաստությունն ու տարբեր մարդկանց իմաստությունը, ընդհանուր կյանքի փորձը հուշում են, որ երբեմն մտադրությունը, որը կազմվում է մաքուր մտքերով, դրդապատճառների ամենաանկեղծ միջոցներով, կարող են աղետալի հետևանքներ ունենալ։ Բարությունը պետք է լրացվի մեկ այլ բանով, և այդ այլ բանը իմաստությունն է։ Իմաստությունը հոգևոր աճի և էվոլյուցիայի երկրորդ հիմնարար բաղադրիչն է։ Պարզապես բարի մարդ լինելը բավարար չէ, պետք է իմաստուն մարդ լինել։ Բարի, բայց հիմար մարդը չի կարող լինել հոգևոր էվոլյուցիայի բարձր փուլում։ Իմաստուն մարդու մոտ գործում է և միտքը, և բանականությունը։ Միտքը նրան տալիս է հմտություն, իսկ բանականությունը տալիս է նրան հասկացողություն, այսինքն հասկացողություն, թե ինչպես վարվել տվյալ իրադրությունում։ Հոգևոր աճը, բացի իմաստությունից, բարոյականությունից, ներառում է մեկ այլ բաղադրիչ՝ ուժ։ Մարդը պետք է ուժ ունենա։ Ուժը ձեռք է բերվում սպորտով կամ ֆիզիկական վարժություններով։ Մենք գիտենք, որ օրգանիզմի լավ աշխատանքի համար պետք է առողջ լինել։ Առողջ մարմնում առողջ ոգի։ Здоровым теле, здоровый дух։ Այսպիսով հոգևոր աճը բաղկացած է 3 կատեգորիաներից՝ բարոյականություն, իմաստություն և ուժ։ Ինչպես պարզեցինք, էությունը քանդում է մարդու կյանքը և խլում է նրա էներգիան, ինչը կարող է մարդուն հասցնել լիակատար հյուծման։ Չնայած նրան, որ էության գործունեությունը սարսափելի է և առաջացնում է զզվանք ու վախ, քանի որ դա մարդկային մակաբույծ է, էությունը ըստ էության պաշտպանիչ գործառույթ է կատարում տիեզերքում։ Այն ստիպում է մարդուն փոխվել դեպի լավը, ստիպում է նրան ինքնակատարելագործվել, վերացնում է վատ սովորություններն ու թերությունները։ Եթե չլինեին աստրալ էությունները, բացասական ծրագրերը, դժվար թե որոշ մարդիկ մտածեին իրենց բացասական հատկությունների մասին։ Ավելի ճիշտ կմտածեին, բայց այնքան խորը չէին զգա, որքան զգացին էությունի օգնությամբ։ Հետևաբար պետք չէ չարություն կամ ատելություն պահել էության վրա։ Առավել ևս, որ առանց մարդու միջամտության, առանց որոշակի կենսակերպի, էությունը չէր կպնի։ Նրանք կպնում են մարդուն, որպեսզի նա կարողանա փոխվել դեպի լավը։ Գիտակցության ամբողջական փոփոխությունից և բուժումից հետո էությունը հանգիստ կթողնի մարդուն։ Որպեսզի էներգետիկան լիովին կարգավորվի և դրանից հետո արդեն ֆիզիկական մարմինը, անհրաժեշտ է ինչ-որ ժամանակ։ Ինչպես ցույց է տալիս փորձը, դա տեղի է ունենում աստիճանաբար։ Ուստի համբերատար եղեք։ Փոխվելուց հետո մարդը ավելի լավն է դառնում, քան գտնվելով բացասական ազդեցությունների և էությունների տակ։ Հետևաբար փոխվեք դեպի լավը, ժպտացեք, ընկերասեր եղեք ուրիշների հետ, մտածեք լավատեսորեն, և ամեն ինչ լավ կլինի բոլորիս համար։